Ողջույն, իմ շատ սիրելի հեռուստադիտողներ։ Armenia TV-ի եթերում Comments հաղորդաշարն է, իսկ դա նշանակում է, որ մենք այս րոպեների ընթացքում կմեկնաբանենք ամեն ինչ, անգամ այն ամենը, ինչը պարզապես մեկնաբանության կարիք չունի, այնպես որ բոլորը նստած դիտում եք Comments և ես սկսում եմ իմ մեկնաբանությունները։ Հապեր, հարցեր ունես, հլա արագ ասա տենամ։ Յա, էս ինչ վատ բան ասեցիր։ Մի հատ սրբիճս բերեք։ Ըստ հավաստի աղբյուրների ապացուցված է, որ կինը երբեք չգիտի, թե ինչ է ուզում, բայց միչև իր ուզածին չհասնի, չի հանգստանա։ Կնոջ աչկերը, երբ իմանում է, որ ամուսինը աշխատավարձը ստացել ու ծախսել է։ Ապեր, կամաց քշի, վախում եմ։ Ծառայողական մեքենայով գնում էր գործի։ Ասում են, որ ծնողների մոտ ամեն ինչ շատ պարզ և տրամաբանական է։ Եթե երեխայի հետ ինչ-որ բան են չի, մեղավոր է համակարգիչը։ Եթե համակարգիչ հետ մի բան են չի, մեղավոր է երեխան։ Փողերը տվեք, նոր ես կտանք ձեզ։ Ջուր եմ խմում, մի խանգարեք։ Կապիկը սելֆի անելիս։ Մենք շարժում ենք առաջ և այս պահին սիրելի հեռուստադիտողներ ներկայացնում ենք տեսաշար, որի մեջ տեղ են գտել ձեր կողմից ուղարկված լուսանկարները և տեսանյութերը։ Ես պարզապես ցանկանում եմ նշել, որ հաղորդման ընթացքում մենք դեռ շատ անգամ կանդրադառնանք ձեր լուսանկարներին և տեսանյութերին։ Սպասեք, հլը մի հատ ատամներս փորձարկեմ։ Ձվաձեղի նոր տեսակ, տուփը վառում ես, հավքիտները ուտում։ Ժողովուրդ ջան, ես գնացի ռեյդի։ Ապեր, սուս մնա, հետևիցս ընկել են, գնանք ստեղից դուրս գանք։ Հլը կանչեք դրան սենյակ, ես հլը դրան տեսեք ինչ եմ անելու։ Կոմենտսի վարողները։ Այս սրա դալնին չի աշխատում, մի հատ փոխեք լամպչկեն։ Նայե, հա, աչկերդ կհանեմ վրայցը։ Իա, բասեցի կոմպը ֆորմատ է կարե, նույն մեքենանա։ Անենց արագ էր գնում, հազիվ բռնեցի էսկրիային։ Ես վերջինն էլ կեր, որ քեզ թողնեմ իջնես բակ խաղաս։ Պահանջում ենք ուխտին նոր բնակարան։ Սելֆին նախապատրաստական աշխատանքները։ Սպասեք, գնամ գազ զապրավկա անեմ ու գամ։ Կեզ դրույքով սլակ եմ աշխատում։ Է, աշխար, աշխար, բա մեր ժամանակ սենց էր։ Բար լուսներս բարի, զարտնեցինք, վախ։ Իսկ այս պահին անցնենք ձեր կողմից ուղարկված տեսանյութերին։ Առաջին տեսանյութը մեզ ուղարկել է Աննա Ավետիսյանը, իսկ տեսանյութը մենք անվանեցինք «Գնում ես ուղիղ, ուղիղ ու էլի ուղիղ»։ Հաջորդ տեսանյութը մեզ ուղարկել է Աննա Ծատուրյանը, իսկ տեսանյութը մենք անվանեցինք շատ տրամաբանական։ Եվս մի տեսանյութ, որ ուղարկել է Քրիստինե Գաբրիելյանը, իսկ տեսանյութը մենք անվանեցինք աշխարի ամենափոքր լողավազանը։ Ձեզ, մենք այսօր լողանալու ենք այս պոչկի մեջ։ Ուղղակի որ ոչ մեկ էլ բացային չունի, պետք է այս ամեն լողանալ։ Կիպտիկները պետք է փակենք, ակնոցները դրենք, հետո պետք է դեսաբեն չկոտեմ ակկա փոթոքը, ձեր բալերի մեջ որտիքներ պիտի։ Դե հիմա սկսիք, սկսիք։ Չերու կարակարեք, ան դագնոցիները դամպեն չվեն։
եւ եւս մի տեսանյութ մեր հեռուստադիտողների կողմից, որը մենք անվանեցինք։ Հա, լավ եմ, դու ո՞նց ես։ Հա, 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 հա։ Ո՞նց ես ազիս, հետո կգաս իմ մոտ։ Գգաս, Մենք իհարկե դեռ կանդրադառնանք ձեր լուսանկարներին եւ տեսանյութերին, իսկ այս պահին շարժում ենք առաջ։ Բոլորս էլ իհարկե երբեմն հանդիպում ենք տարբեր հայտարարություններ, որոնք ինքնին շատ հետաքրքիր են եւ երբեմն ծիծաղելի, եւ այս պահին ներկայացնում ենք մեր հերթական էջերից մեկը՝ տրվում է հայտարարություն։ Պահանջվում է պոնչիկ, պրաշկու մածնագետ։ Չուտել, պատկերացնում եք ինչքան են միջև այդ կերել։ Տոշկա սվարկա։ Ըստ հավաստի աղբյուրների ապացուցված է, որ ինչքան էլ երեխան խաղալիքներ ունենա, միևնույն է, նրա սիրած խաղալիքները մնում են հեռակառավարման վահանակը, հոսանքի լարերը ու հեռախոսը։ Ինչ ես նայում, լավ եմ անում, ստրիպտիզ եմ պարում։ Կարդալով ինչքան վերև էիր բարձրանում, այնքան հեքիաթը վերջանում էր։ Երբ մեքենայի արեստավորին ասեցին ղեկը կփոխես, արեստավորի ուշքը գնաց։ Մենք շարունակում ենք եւ այս պայն ներկայացնում ենք կոմենց հաղորդաշարի աստղային էջը, որի ընթացքում ճանաչված եւ սիրված մարդիկ հայտնվում են շատ հետաքրքիր իրավիճակներում, եւ այսպես կոմենցը ներկայացնում է ճանաչված հայերը անճանաչելի իրավիճակներում էջը։ Ըստ հավաստի աղբյուրների ապացուցվել է, թե ինչու են աշխատող մարդիկ սիրում ոչ աշխատանքային օրերը, որովհետև միայն այդ օրերին կարելի է հասնել աշխատանքի առանց խցանումների։ Այստեղ են ասում, Տոմ մեռակ նստելով թողեք մի քիչ ուրիշները նստեն։ Մի նկարեք, ամաչում եմ, վայ։ Հազար ասեցին, մեքենայի յուղը փոխի։ Իսկ մենք շարունակում ենք եւ այս պայն ներկայացնում մեր մշտական էջերից մեկը, որի ընթացքում մենք բացառապես խոսում ենք տարբեր երկերի տեսահոլովակների լուսանկարների մասին, որտեղ իմաստը մի քիչ թվում է կասկածելի։ Իդեպ այս լուսանկարը ուղարկել է մեր հեռուստադիտողը եւ այսպես ձեր սիրված էջը մեր եթերում։ Իմաստը էջը։ Լավ է Սաթորների իմաստը։ Այս տեսանյութը նույնպես տեղ գտավ իմաստը էջում։ First episode is definitely the one with Pisaba. Nima. Լավ իմաստը։ Մենք շարունակում ենք սիրել հեռուստադիտողներ եւ այս պայն կրկին անդրադառնում ենք ձեր կողմից ուղարկված լուսանկարներին եւ տեսանյութերին։ Ուրեմն հենց հիմա արիստեղ ու բացատրություն տուր ինձ։ Շատ կարևոր հանդիպումից հետո։ Տենաս այդ մեքենան էս հարևանը քանիսով առավ։ Նրան որ դուց այդքան փող։ Հիմիկվա լուրերը, որ կարդում ես, միանգամից ժպիտ է գալիս երեսիդ։ Այս ենց է, հետո տարիները անցնում են ու խաղալիքները փոխարինվում են իրականներով։ Ժողովուր, շուտ արեք, կերեք ես բեռը մեջքիցս թափվի։ Հալա մի հատ եկեք ներկայացեք, տենամ ով ա ձեզանից այդ քայլը արել։ Լսի, ես որ սերիան են ցույց տալիս։ Այստեղ Բ տարի տեղը տպել են Փ։
Միչև դուք կոֆե եք խմում, ես էլ իմ կոֆեն կերա։ Լսեք, ինձ մեկը կբացատրի ինձ ծաղիկ նվիրելու իմաստը։ Ես քյաչալացա, հիմա իրա հերթնա։ Ալյուրը վերջացավ, գնացեք հարևանից պարտկով բերեք։ Ձնեմարդը երկու շիշ օղի խմելուց հետո։ Ծանոթացեք, նոր ընկերույսա։ Հիմա մի հատ իջի տեսետին ձեներ են գալիս։ Այս պայուսակի մեջի փողերը ինչ է կարել։ Հիմա ներսից թե դրսից, ո՞նց է ճիշտ կրելը։ Պապայի SMS-ները կարդամ, տանեմ մամային ցույց տամ։ 5 ժամ արևի տակ մնալուց հետո։ Եվ իհարկե անցնենք ձեր տեսանյութերին։ Առաջին տեսանյութը ուղարկել է Մերի Հովանիսյանը, իսկ տեսանյութը մենք անվանեցինք «Լավ է մանր փուչիկների», չէ, լավ թող երեխեն ասի։ Հաջորդ տեսանյութը ուղարկել է Նոնա Ադունսը, իսկ տեսանյութը մենք անվանեցինք «Շատ դաստիարակված շունը»։ Вы мне рассказали. Мы пришёл, он сразу же своему дружку лучшему рога наставил с его женой с галочкой. Видать, тосковался по женскому полу в тюрьме. Он в первую неделю-то ей приходовал. Как ты Եվս մի տեսանյութ, որը մեզ ուղարկել է Թամարա Վիրաբյանը, իդեպ իրականում հենց այս տեսանյութից հետո էլ ծնվեց «Մեր բաժակվան չխմենք» արտահայտությունը։ Այս տեսանյութում, որը մեզ ուղարկել է Տաթևիկ Բայացյանը, փոքրիկը 1.5 տարեկան է։ Պատկերացնու եք, եթե 1.5 տարեկանում այսպիսի խելացի բաներ է անում, բայց մեծանա ինչ կանի։ Դիտենք տեսանյութը։ Ըստ հավաստի աղբյուրների ապացուցված է, որ գոյություն ունի 3 տեսակի սուտ. սովորական սուտ, դաժան սուտ և ախր ես բան չեմ արի, ինքը իրեն եղավ։ Անձնագրի լուսանկար։ Ամուսնությունը տևեց շատ կարճ, մի օր։ Դո ինչ ես կպել ինձ, ասում եմ չեմ ուզում պարեմ, այ քեզ բան, հանգիստ թող։ Եթերում կոմեսն է, սովորաբար ասում են մարդու արտաքինը բավականին տարբեր է մինչև ամուսնանալը և ամուսնանալուց հետո։ Գուցե դրանում կա որոշակի տրամաբանություն, սակայն ավելի հետաքրքիր է, թե ինչպես է այդ ամենը տեղի ունենում կենդանիների մոտ։ Պարզվեց, ոչ մի տարբերություն։ Ահա մինչև ամուսնությունը, իսկ ահա ամուսնությունից հետո։ Սիրելի հեռուստադիտողներ, իսկ այս պահին ժամանակն է անցնել մեր լավագույն մեկնաբանություն էջին։ Այս էջում մենք ներկայացնում ենք լուսանկար, իսկ մեկնաբանությունները պետք է ուղարկեք դուք։ Լուսանկարը ներկայացված է լինում Facebook-ում, մեր պաշտոնական comments էջում, և դուք ընդամենը տեղադրում եք ձեր մեկնաբանությունները։ Եվ այս պահին եկեք վերիշենք, թե որ լուսանկարն է տեղադրված անցյալ շաբաթ և ում մեկնաբանությունն էր լավագույնը։ Այս շաբաթ լավագույն մեկնաբանությունը էջում հաղթեց Վաղինակ Ավչոյանը հետևյալ մեկնաբանությամբ. Կաթի օնլայն վաճառք։
Շնորհավորում եմ հաղթող մեր հերոստատիտողին, իսկ այս շաբաթ լավագույն մեկնաբանություն Էջում կմասնակցի այս լուսանկարը։ Սպասում ենք ձեր մեկնաբանություններին, այցելում եք Facebook-յան մեր Comments Edge-ը և տեղադրում ձեր մեկնաբանությունները։ Իսկ մենք շարժում ենք առաջ և ներկայացնում հերթական Edge-երից մեկը, որի ընթացքում անդրադառնում ենք տարբեր իրադարձություններին և երևույթներին, որոնց տեսել և որոնց միջով անցել ենք շատ տարիներ առաջ։ Եվ այսպես Comments-ը ներկայացնում է տեսած մարդիկ Edge-ը։ Մենք եղել ենք այն մարդիկ, ովքեր փոքր տարիքում ծնողներից փող չուզելու համար դատարկ շշեր էինք հանձնում և գումար ստանում։ Մենք եղել ենք այն մարդիկ, ովքեր ունեցել են այսպիսի բրելոկ, սովետական մեքենաներ։ Տարիները փաստորեն ոչինչ չփոխեցին սովետական ավտոմեքենաների հարցում։ Իմ շատ սիրելի հեռուստադիտողներ, այս պահին կրկին ներկայացնում ենք տեսաշար, որը ամբողջությամբ կազմված է ձեր իսկ ուղարկած լուսանկարներից։ Ես խորին շնորհակալություն եմ հայտնում ակտիվ մասնակցության համար։ Գլխանց ասում եմ, խաշլամայի ջուրը առաջինը ես եմ խմում։ Հենց նոր պարզվեց, որ Հենոն խաղալույա Մանչեսթեր Յունայթեդում։ Բա ասում եք, հեռախոսը լավ չի բռնում, լավ էլ բռնվում ա։ Հալա ես ձերը սպահեք, մյուս ձերով սրան սիլա տամ։ Ընկերոջս մեքենան վերցրեցի ու եկա։ Այս օրվանից իմ մազերը սենց են լինելու։ Փոքրիկը հավի խորոված էր ուզում, իրան տվեցին խոզի խորոված։ Դե իմ ասեք, տենա մեզ ստեղ բանասող կա։ Այս տոնածառը ձմերվանից դեռ պիտի մնա ստեղ։ Այս էլ ձեզ սինի։ Հոբա որ իրա ամուսինը գա ու ինձ տեսնի պահարանում։ Արի քեզ մի հատ պաչիկ անեմ, քո դեմքը շատ ծանոթ ա։ Բարև ձեզ, եկել եմ պարտկով փող վերցնեմ։ Սպասեք, ժիմ եմ անում։ Իսկ ուրիշ ծածկոտ չկա, ես մի քիչ անհարմար ա։ Ես որ մեծանամ, աշխատելու եմ լեզվի տեսչությունում։ Այս չորս հատը քիչ ա, էլի տվեք։ Հլը նայք ոնց եմ չաղացել։ Կուշտ փորին քնելը ունի նման տեսք։ Պատերը դեղին էիք, չէ ուզում ներկեի։ Գնում եմ Հռոմի պապի մոտ հանդիպման։ Եվ իհարկե անցնենք տեսանյութերին։ Այս տեսանյութը մեզ ուղարկել է Էդգար և Լենա Օհանյանները, իսկ տեսանյութը մենք անվանեցինք Լևոնը և Փոշեկուլը։ Հաջորդ տեսանյութը ուղարկել է Գայանե Հարությունյանը, իսկ տեսանյութը մենք անվանեցինք Խոհարարը և նրա բացատրությունը։ Տաք հազգուշ։ Չէ, դրան ձեր մի տուր։ Եվս մի տեսանյութ մեր հեռուստադիտողների կողմից, որում գառնիկն է, իսկ տեսանյութը մենք անվանեցինք Որտեղ կորան սապոգները։ Այս տեսանյութը ուղարկել է Սոնա Վարդանյանը։ Մենք էլ ենք գալիս, այսպես անվանեցինք այս տեսանյութը։ Ուր ես գնում? Ղարաբաղ։ Որ ինչ անես? Որ թուրքերին սպանեմ։
Դու ես? Եթերում կոմեսնը եւ այս պահին ժամանակն է ներկայացնելու մեր հաղորդաշարի երաշտական էջը, որի ընթացքում լուսանկարները երգում են։ Երգող լուսանկարների հիթ շկերտ եւ ես մեծ սիրով ներկայացնում եմ երրորդ հորիզոնականը զբաղեցրած լուսանկարը։ Մեր հիչ շկերտի երկրորդ հորիզոնականը զբաղեցրեց այս լուսանկարը։ Իմ արևկես նով ապրում եմ ես, ախ որքան լավն ես, ես սիրում եմ քեզ, իմ անուշ, ամեն վարկյանդ քաղցր հուշ, սիրտն ես, որ իմ սրտին տալիս ես շունչ։ Եվ վերջապես մեր հիթ շքերթի առաջին հորիզոնականը զբաղեցրել է այս լուսանկարը։ Ի դեպ լուսանկարը ուղարկել է մեր հեռուստադիտողը Էդուարդ Նազարյանը։ Ինչպես հայտնում են լրատվամիջոցները, օրերս միայնակ եւ չամուսնացած կինը դատի տվեց իր բջջային օպերատորին, պատճառաբանելով, որ իրեն զանգարող տղամարդկանց համար չգիտես ինչու ինքը միշտ անհասանելի է։ Չինական փոքր ընտանիքը գնում էր քաղաքից դուրս։ Տղամարդը լվացքի մեքենայի հետ լեզուն գտնում է այնպես, ինչպես կինը եւ ավտոմեքենան։ Հանկացած բնակարանում ամեն առավոտ 5 րոպե քնեմ ու վեր կանամ։ Մենք շարունակում ենք եւ այս պահին ներկայացնում մեր հերթական էջերից մեկը, որի ընթացքում դուք ականատես կլինեք հաղորդումների ժամանակ պատահած տարբեր ծիծաղաշարժ դեպքերի, եւ այսպես եթերում են մենք ենք մեր հաղորդումները էջը։ Ահա, մոռացա ներկայացնել։ Նորիկը մեր նոր մարզասրահն է։ Ոյ։ Զան։ Ալո։ Գարիկ Նորիկն է։ Գիտեմ, իմ հեռախոսն էլ ունի այդ ֆունկցիայից, երբ էկրանին գրվում է զանգահարություն։ Իմ շատ սիրելի հեռուստադիտողներ, այս պահին կրկին անդրադառնում ենք քվեարկությանը եւ ներկայացնում 3 լուսանկար։ Իսկ դուք այցելելով մեր Facebook-յան comments edge-ը քվեարկում եք ձեզ դուր եկած լուսանկարի օգտին եւ նման կերպ մենք բարձում ենք տվյալ շաբաթվա հաղթող լուսանկարը։ Սակայն ինչ ես ներկայացնեմ այս շաբաթվա լուսանկարները, եկեք անդրադարձ կատարենք մեր նախորդ հաղորդմանը եւ տեսնենք, թե որ լուսանկարները մասնակցեցին քվեարկությանը եւ որ լուսանկարը դարձավ այս շաբաթվա հաղթողը։ Նախորդ շաբաթ քվեարկությանը մասնակցեցին հետևյալ լուսանկարները։ Քվեարկության արդյունքում հաղթող ճանաչվեց այս լուսանկարը։ Շնորհավորում եմ հաղթող լուսանկարի հասցեատիրոջը եւ այս պահին ներկայացնում այս շաբաթվա լուսանկարները, որոնք դուք այցելելով մեր Facebook-յան comments edge-ը կարող եք քվեարկել ձեր նախընտրած լուսանկարների օգտին, եւ այսպես այս շաբաթվա լուսանկարներն են։ Կրկին հիշեցնեմ, որ այս 3 լուսանկարները մասնակցում են քվեարկությանը, եւ այս պահից սկսած դուք կարող եք այցելել Facebook-ում մեր պաշտոնական էջը, comments եւ կատարել ձեր ընտրությունը։ Ինչպես նաեւ չենք մոռանում մեր մեկնաբանություն էջի մասին, որտեղ դուք պետք է ներկայացնեք ձեր մեկնաբանությունները տվյալ լուսանկարի մասին։ Իսկ այսօր այսքանը ձեզ այդ comments-ներ, որի ընթացքում մենք մեկնաբանեցինք ամեն ինչ, անկամ այն ամենը, ինչը պարզապես մեկնաբանության կարիք չուներ։ Դուք շարունակեք ուղարկել ձեր լուսանկարները եւ տեսանյութը մեր էլեկտրոնային փոստի հասցեին, եւ լավագույնները ես անպայման կմեկնաբանեմ։ Ձեզ հետ Արմեն Թադևոսյանն էր, դուք շարունակում եք դիտել Armenia TV, իսկ մենք արդեն կհանդիպենք հաջորդ անգամ, արդեն նոր հետաքրքիր եւ թարմ կոմեսներով։